ճիգքոն։ Ասում է ասավ, թե մի քեր ու ախպեր են ելում, շատ էլ քյասի բենելու։ Դրանք բազարի կշտին մի փող է տուն են ունենում։ Քիրը տանը կենում է, ախպերը գնում է ծմակիցը շլակով փետ աբերում, ծախմա յոլնային գնում։ Օրի մի օրն էլ գնում է ծմակը փետն անում, շլակը, գալիս է հասնում մի թալը, ղրաճամփովը մի ձեն անգնում, ինձ տանողն էլ ա փոշման, թողողն էլ։ Գնում է տենը մի սանի չոր կարած վերընգած, ասում է ինչ անեմ, ինչ չանեմ, ոչ տանեմ, ոչ թողամ, լավն էն այս փետը վրեն վառեմ, թողամ գնամ։ Դա այդ փետը վրեն վառեմ ա, վիրաղի կարկաշի հետ մոխ իրանում, թողմա ու գնում տուն։ Քիրն ասում ա, ախպեր, խիչս փետ բերել, բայքուց ինչ տինք ուտել։ Ասում ա, հիվանդ էի, կարացի ոչ բերեմ։ Էքս յորը ետ գնում ա ծմակը, փետը կապում ա շլակը, գալիս ա հասնում են թալեն։ Ասում ա, հլա տենամ ինչ ա դարել, փետի ծերով խառնում ա, տենում ա միջին մի կանաչ հուլունք, հուլունքը վեր ա ունում, գցում ա բլիծոց հաջեպը, փետը շլակը ա գալի տուն։ Անցակենը մխելի վախտ, յոր էլ քվորն ասում ա, շորերս լվա, գնալ տեմ նոքարութին անիլ, բալի մի քանի խան հատիկ ցանեմ, տան բերեմ, սհե ապրիլ չի լի։ Քիրը շորեր լվանալիս տեղը, տենում ա, որ ախպոր ջեբամը մի սիրուն հուլունք կա, էն հադաղ մաջալ չի ունենում, հուլունքն ուրիշին տեղ պահե, գցում ա բերանը, որ լիզվի տակին պահե։ Շորերը լվանալիս տեղը ոնց հալում, հուլունքը մի ղափիլ կուլ ա գնում, էլ ախպորը բան չի ասում, շորերը լվանում ա տալի իրան, ախպերը գնում ա նոքարութենի, շատ անցկենում, թե քիչ ախպերը հատիկը շլակած ետ ա գալի, գալիս ա տենում, քիր ներկու ֆոգիս ա, ասում ա, այ քիրը, բա ես նոքարութենով, դռնե դուռն ընկնելով մեր գլուխը պհեմ, դու տա հենց բան անես։ Քիր նորթում կրակ անգնում, ասում ա, ես օք մուերես չեմ տեհել, մենակ քու ջեփիցը սհե մի հունունք լեզվիս տակին պհեցի, որ կորչի ոչ, մի ղափիլ կուլ գնաց, ըստի նոր ախպերը մատը գծմը, հմա բան չի ասում, գնում ա հարևանիցը մի լուծ եզնա ուզեմ, չութը լծմ ա, դնում ա ֆողը վարելու, որ բերածը շատանը մի քանի խան հատիկը ցան։ Այդ սրմն էլ քվոր վատ են ալում, խտոր անգնում, մի տղա բերում, տղեն դերը ռոցումը չեն դրա ծնում, ասում ա, թե նանի, հաց դու քերու համար տանը, մերը վրեն չրանմա, հմա տատ մերը մի փեշկրի միջի հացը կապմա տալի ձեռը, դա գնում ա հասնում քերու ֆողը, ձենա տալի, թե քերի, հաց եմ բերե, արիկի, հմա դա կոսի միջին կաղնելը, արևում չի։ Քերին ասում ա, էս ինչ բան ա, ստաներոց եմ ելել, ինչ ա ինձ համար, ով դի հաց բերիլ, հետո եզնիքը վերա թողամ, որ բան ա, թե ստանը ալի, ինքը կպախչի, եզնիքը լծած չի մնա։ Ասում ա, ով ես, հլա մի բան ծուլարա, տենամ որ դի ես, դա մի կտոր ֆող ա ծուլանում, քերին տենում ա, որ իրա ֆողի միջին ա, սիրտ անում, գնում ա տենում ա, որ մի ռեխ ա իրանց փեշկրում ա հաց փթաթած ձեռին կաղնած ա, ասում ա, էդ ում տղեն ես, նա էլ, թե քուքը որ տղեն եմ, ետ մատը կծեց, բան չի ասավ, հացը գերավ պրծավ, վեկացավ եզնիքը լծեց, որ վարն ան է, ռեխեն ասավ, քերի, ես եզնիքը կքշեմ, նստեց լծանը, եզնիքը քշեց, որ հասավ ֆողի ծերն ու աչող հոգ արավ, քերին ասավ, թե ղոչ աղջիկքո, ըտի անանը մկպավ ճիկքո, հողը վարեցին, ցանեցին, տափեցին պրծան, եկան հասան գեղի հրաղը, ճիկքոն ասավ, քերի, դու չութը տարտուն, ես ես ռեխանց հետ խաղ դիմանիլ, քերին չութը տանը մատուն, ինքը ռեխանց հետ խաղ անը, խաղալու վախտը տենը մա, որ երկուսը եվ ձիավոր են գալի, ռեխանց միջին ճգվում ա, գնում ա դրան ծղակին կանգնում, ասում, թե ես գիտեմ, թե դու կուր եք գնում, ասում են, ուր ենք գնում, նայլ, թե թքավորներ ազատահել, դուք գնում եք խուրանին բերեք, որ դրա երազը բաց անի, համանակար ալ չտի, էդ երազը մենակ ես կարամ բաց անեմ, ասավ ու դոշին ձեռով տվուց, ասին, անը մտ ինչ ա, ասավ, իմ քերին ինձ շիկքու ասավ, էդ էլ ինձ կպավ, նրանք բանի տեղ չդրին, ծիծաղեցին, թողին ու գնացին, գնացին խուրանին տարան, հմա կարած ոչ երազը բաց անի, ասին, թքավորն ապրած գինը, պլան տեղը մի ռեխա սահե բան ասավ, նայլ, թե գնացեք էդ ռեխին բերեցեք, գնացին ճիկքոյն տարան թքավորի կուշտը, թքավորն ուզեց երասը պատմե, ոնց որ ղուրանին էր պատմել, հմա ճիկքոն ասավ, թե ես քո երազը գիտեմ, պետք չի, դու երազումը տեղել ես,
որքու պալատի գլխովը կանաչ ու կարմիր է անցկացել, պալատի դղրաղը մծար էր ացանել։ Մի հատ շամփուր ուզեց, մի հատ բաղ, մի հատ էլ մշակ։ Գնաց դուզ մի տեղ շամփրով տվուց, մշակին ասավ փոր է, մշակը փորեց, հանեց մի քիսա ոսկի։ Գնաց մեկ էլ ղրաղը շամփրով փորեց, ետ փոր իլ տվուց, հանեց մի քիլա արծաթ, բերուց տվուց թքավորին, թքավորը ինչքան ոսկի, որ տալ տեր խուրանին, տվուց ճիկքոյին, հիմա մշակին բան չի տվուց, ճիկքոյի քեֆին կպավ, մի բուրը ոսկի տվուց մշակին, ինքը դուս եկավ, խուրան աչքերը չորս արած, դրա ետնուց դուս եկավ, ճիկքոն բեզարեց, ճամփին նստեց մի սար ախպերի կշտին դինջանալու, խուրան նեկավ դրա ետնը հասավ, ասավ թե, տղա ջան, ես տղա չունեմ, ինձ տղա ցու կգաս, տղեն էլ թե, ես քյասի քյասուբու տղա եմ, թե իմ հաշիվը կտաս, նոքար կգամ, ասավ, ինչ քանակ ու հաշիվը, իմ քաշովը մին ոսկի, թե կտաս կգամ, խուրան իրան ունեցած ոսկին թոփ արավ, դրա քաշով մին ոսկին դսեց տվուց, ճիկքոն ոսկին տարավ մորն ու քերուն տվուց, ինքը գնաց խուրանի տուն, խուրանը մի աղջիկ ուներ, աղջիկն ասավ, ես գնում եմ բաղնիս, գամ տենամ, ես ռեխին մորթել ես, ուղեղը փլավի հետ էփել, որ ուտեմ, ես էլ խելքով անամ, ասավ ու ինքը դուս ելավ, աղջիկը նստեց մտքամոլոր, դանակը սրեմը, որ մորթ է, հմաղ իմիշ չի անում, մեղքը գալիս է, ճիկքոն ասավ, ասեմ խի ես դանակը սրեմ, նա էլ թե ասա, ասավ, սրեմ ես, որ ինձ մորթ ես, իմ ուղղը քուհերն ուտ է, որ մտամ խելքով անա, հիմա տհենցով խելքով անալ չի, զուրա, ասավ, բա ո՞նց անենք, որ գատենալ մորթիլ չեմ, ինձ կսպանի, գնա մի մոզի առ բի մորթենք, ուղղը կջգենք կեփես, մի բան էլ գլխի չի լի, աղջիկը գնաց մոզին առավ, բերեց, ճիկքոն մորթեց, ուղղը ջգեց, էփել տվուց, ինքը մտավ զանդուկի մեջը, ասավ փագ է, բլանիքը ջեմբը մտդիր, աղջիկը տհենց էլ անումա, հերը գալիս ատենը փլավը հազիր, ուղղը միջին նեփած, ուտմա մի բան էլ գլխի չի ընկնում, անցակենը մեր կուոր թքավորը ետ մի երազ ատենը, գալիս են խուրանին տանում, թքավորը պատմում այրասը, որ երազումը սև ծովն ու կապի ծովը իրար են խառնվել, խուրանը կարմ չի երազը բաց անե, ետա գալի իրա տունը, մի պինդ ֆոքոց ա քաշում, աղջիկն ասումա, խի ես ֆոքոց քաշում, նա էլ թե, է ահագին ոսկի սկորավ, կարացի ոչ երազը բաց անեմ, վայ իմ ճիկքո, ճիկքոն զանդուկից նասավ, ըստի եմ, վախ իլ մի, խուրանը զրմացավ, զանդուկի դուրը բաց արավ, տեղավ ճիկքոն միջից դուս եկավ, ասավ, ճիկքո, թքավորն էլ ետ երազ ա տհել, իրեք օր սրահ ա տվել, թե կարացի ոչ անեմ, գլուխս տալտի, ասավ գնանք, վեկացան ու գնացին, խուրանը տանից դուս գալիս մի գեշ մտի կարավ աղջկանը, ասավ, լավ, ես ա ետ կգամ, դու ինձ խափես, հա, աղջկա թուք ու մուքը կպավ, հիմա բան չի կարած ասե, գնացին թքավորի պալատը հասան, ճիկքոն ասավ, թքավորն ապրած կենը, մի քիչ վաղթ պալատի տիրավունքնին ինձ տուր, ես քու երազը բաց անեմ, ասավ տվի, դա թքավորի սապոգնին հակավ, թուրը կապեց, ասավ, մի ձմերուկ բերիլ դու, բեզարած մարդիկ ենք, ուտենք, ետ նա երազը բաց կանենք, թքավորը քոցին ղրկեց, գնաց մի ձմերուկ բերուց, դա ձմերուկը դրուց ստոլին, դանակը հանեց կտրելու, ձմերուկի միջի դանակը թողեց, ասավ, թքավորն ապրած կենը, դանակը սկորավ, մինըտ ու մինըտ հլբատ գողացակ, ասավ, օբից կնարա, իրավունքը քուննա, ինչ անես, ես ձեն հանել ու իրավունք չունեմ, ճիկքոն վեկացավ, թքավորի կնկանն ու քոցին օբիս կարավ, ծիծաղեց ու եկավ նստեց ձմերուկը կերավ, թքավորն ասավ, ինչ երազեր, ասա տենը, ասավ, թքավորն ապրած կենը, երազը մինն ալում, քանի երազ ես ուզում բաց անեմ, ասավ, ասա տենամ, ես գլխի չելա, ասավ, քու երազնեն էր, որ մտամ սև ու կապի ծովերը իրան են խառնվել, կնիկը քոց ա դարել, ույ գեներալի հետ քեֆ անեմ, քոց նեկելա ու քու կնիկը դարել, թքավորն ասավ, ինչ դիվան անենք, ճիկքոն վեկացավ թուրը հանեց, տվուց ղուրանի գլուխը թրցրուց, ասավ, խի տա հենց արիր, նա էլ թե, ես իմ թշնամ ու դիվանն արի, թե նամուսով թակավոր ես, դու նել քու թշնամուն արա, եկավ սա փոքնին էլ հանեց, թուրն էլ ետ արավ,
տվուց թքավորին ու գնաց իր ամոր տունը։ Գեներալն իմանումա, մտքումը դնումա, որ ճիտքո ին սպանի։ Թքավորի կնգանն էլ փախցնումա, գնումա մի ուրիշ քաղաքը մը պալատնի շինում, առոգ, փառոգ ապրեմ։ Թքավորն ինչքան զոր քաղարկեմ, կարեմ չեն զորեն, գեղանցոց ապրուստը խլմա, ինքը աղի պես ապրեմ։ Ճիքոն գնաց մորը հարցրուց, նանի, մենք որդի քյասի բարեկամ ունենք, գնամ մի քիչ ապրացնեմ։ Նայլ թե, բալա ջան, պլան գեղմը մի տատ ունի, անմը թելոյա, թե կարած գնա ապրացրու, դժարը ապրեմ։ Դավեր կացավ գնաց տատին գտավ, ասավ, տատի, հզարենցը մի հետ թորը դղոնա խայկել, ինչ տես պատիվ անել։ Նայլ թե, ողն ու մող իրեկեն ագլխիս, բալա ջան, մի բան էլ ունիմ ոչ։ Նայլ թե, բա դունն չով ես ապրում։ Տատն էլ թե, ես մի եծ ու մի չոլա ղազ ունեի, գեներն աննեցը սխլեց, հեմի օրեկան ղազս մի ձու ածմ, էն եմ ծախմ ու ապրմ։ Տղեն թե, լավ, տատի, բիք ու ղազը ծախենք, ասոր ապրենք։ Ասավ, բալա ջան, բա հետո ոնց կապրեմ։ Նայլ թե, վախիլ մի, ես մի ճար կանեմ։ Ասավ, դե դու գիտես, Ճիքոն ղազը կռնատակին դրուց, գնաց բազարը, գնաց տեհավ, գեներալը իր հնգորտանց հետ քեֆ անում։ Ասավ, «Այ լավ ղազը, այ լավ ղազը»։ Գեներալը տեհավ, դրան ձեռով նարավ, կանչեց կուշտը, գնաց ասավ, «Ինչ տամ ղազիդ, սալթե, իրեք մանետ, մի մանետը զորի արժե, ձենդ կթրե»։ Ասավ ու գլխին տվուց, ձեռից նարավ, մի մանետը վրա արավ, որ Ճիքոն վեր ունի։ Ճիքոն մանետը վեկալավ, թաքուն գեներալի հետ նա գնաց։ Գեներալը գնաց իր տունը, ղազը մորթեց, կնգանն ասավ, «Կկարմրացնես, կղարգես բազարը, հնգորտանցս հետ քեֆ եմ անում»։ Ճիքոն դրանը տակին տափեր արել, անգաճատն, կնիքն ասավ, «Բա ում հետ հարգեմ»։ Ասավ, «Մնին կղարգեմ կգա, ճկտի շանց կտա, իրան կտաս կղարգեց»։ Ասավ ու ինքը գնաց, կնիկը ղազը փետեց կարմրացրուց, Ճիքոն դրան տակից դուս եկավ, ասավ, «Գեներալը ղազն ուզեր»։ Ճկիթը շահանց տվուց ղազը վեկալավ ու գնաց, դրան վրա գրեց թե, «Ես Ճիքոն, դու գեներալը, դա պուճ ու ռոյնն էր, մեն ձոյնը ետնուցնա»։ Տարավ ղազը տուն, տատի հետ մի լավ կերան։ Գեներալն իր հնգորտանցից մնին ղրգեց տուն, որ ղազը բերե։ Կնիկն ասավ, «Ղազը մինն էր, խոտասը մինը չէր, ղրգեցի էլի»։ Ետ գնաց գեներալին ասավ, «Գեներալը ինքը վեկացավ, եկավ տուն, եկավ դուս վրա կարդա Ճիկոյի գրածը»։ Մատը կծեց, էլ բան չի ասավ։ Ճիքոն մի մանեթը տվուց տատին, ասավ, «Գնա ինձ հիմա մի ձեր կղջկա շոր երար, բի ինձ հակցրու, ասա քոծ եմ տալի, ով ինչքան փող տա, տաս ոչ, հենց որ ոտդ ոտք եմ կտաս»։ Տատը գնումա ասաց նառնեմ, «Բերեմ հակցնեմ դու ստանեմ»։ «Ով ինչքան փողա տալի, տալիս չի»։ Գեներալը գալիսա թե չէ, Ճիքոն տատի ոտը ոտկմա։ Գեներալը տասը մանեթը տալի, տանը միրա տունը քոծ։ Գնում են տենամ գեներալի կնիկը գնացել է բաղնիս։ Գեներալը բերմա, «Բնալիքնին չիմ տալի քոծին»։ Դռները բաց անեմ, ամեն բան էլա շահանց տալի։ Մի դուռ էլ բաց անեմ, տենամ մի մնգանա սարկած, ասմա թե, «Տենը մեզ են մնգանեն»։ Քումազի հմբարքով մի նոք մինա խեղտվել, որ դունել գեշ աշխատես, քեզ էլ տամ խեղտել։ Ասմա, «Բա դրանով ո՞նց են խեղտում»։ Գեներալն է թե, «Գլուխը դիր իրանքումը, շահանց տամ»։ Ճիքոն գլուխը դնումա, գեներալը հոփա տալի, ասումա, «Վայ խեղտվում եմ, ոչ անեմ»։ Գլուխ նրանքի ցանը, ասումա, «Հլա դունել դիր, տենանք ես կարամ հոփ տամ»։ Գեներալը գլուխը դնումա արանքումը, Ճիքոն հոփա տալի, քանի նա ասումա խեղտվեցի, նա հոփա տալի, դե հենց հոփ տված թողմա։ Ինքը գնամ նրա ոսկենին հվակում, բերը սարքում մի ուխտի բարձեմ, գնամ դրան վրա գրեմ թե, «Ես Ճիքոն, դու գեներալը, դա պուճ ու ռոյնն էր, վեն ձոյնը ետնուցնա»։ Գեներալի կնիկը բաղնսից գալիսա, գալիսա տենըմ, որ դռները չիմ բացա, գնումա տենըմ, մարդը մնգանումա, էն ահա խեղտվումա, հանումա բերումա տեղը խտոր գցը։ Ճիքոն գնաց տատի տուն, ոսկին տվուց իրան, ասավ, «Տես, ինչքան ես գեղմը քյասիպ տուն գա, ես ոսկին փայարա նրանց, քու փայն էլ քեզ վեկալ, ինձ մար մի ձեռք բժշկի շոր առ, մի ածալի, մի ղալի պսապոն, մի պաչկա աղ, մի հատել կարզինկա»։ Տատը գնաց էտ ասացնին բերուց, դա հակավ,
Կարծին կենցերը վեկալավ, գնաց գեներալի դռնովն անցկենալով ձեն տվուց թե. «Այ լավ բժիշկ, այ լավ բժիշկ»։ Գեներալը ձենն իմացավ, կնգանը խրկեց կանչիլ տվուց, ասավ. «Կարաս սաղացնես»։ «Նայլ թե կարամ, թե ասացնի սանեք»։ «Ինչա»՝ ասավ. «Մի բաղն իզ դրդակիլ տու, հավուզը ջուր լցրու, քեզ տանի ընդի կամ բժշկեմ»։ «Տհենց էլ արին»՝ ասավ. «Հիվանդ մարդա, կծվա, կճղա, օչով մոտ չի գա»։ Տարավ հավուզի կշտին թողարավ, սապոնը միջքին փրփրացրուց, ածլով մեջքը կտրատեց, աղը սապնի փրփրի հետ մեջ նածավ, քանին ամախ կտցի գորավ, դա իրան գործն առաջ տարավ, ու ասավ թե. «Դիմացի բան չի կա, գեղացոց ջանը դու շատ ես մխ կտացրել, դուս եկավ բաղնսի դրան վրա գրեց, ես չիքոն, դու գեներալը, դա պուջ ուրոիննա, վեն ձոյնը ետնուցնա»։ Անցակենու մխելի վաղտ, մի օր էլ թքավոր եդեր ազատենու, կանչիլա տանի ճիքոյն, ասմա. «Ես իմացել եմ, թե դուն ինչ օյնի ես հանում գեներալի գլխին, իմ սրտիցն ես ջուր խմում, հմի միերազ եմ տեհել, թե կարաց իր հանես, ինչ մուրազ ուզենաս, ձերիցս եկած խնայլ չեմ»։ Ասմա. «Քու տված մուրազն ինձ պետք չի, քո երաս նենա, որ քու դրանը ստատկածոց ես տեհել»։ Ասմա. «Բա դա ինչ ա»՝ ասմա. «Քու դուշմանն իրան ֆոտով գալտի քու դուռը»։ «Էդ ո՞նց»։ «Որ գա, կտենաս»։ Ճիքոն գնում ա մի օխտը տարեկան սրբի մորթի ճարը, ամեն օխտը մազին մի հատ բոժա կախանը, միջին փթաթվում ա, հետո զուռնա դհոլ չի վերունում, գնում մի փուրղունի միջին նստում, ճամփան գնում, տպա գեներալի գեղը, փուրղունն ու զուռնան չին գեղի ղրաղին թողում ա, քշերվա կեսին ինքը գնում ա գեներալի տան կտրովը տուն մտնում, ձեռը դնում ա գեներալի ու իրա կնգա ոտին, ու իրան թափ տալի, որ թափ ա տալի հա, բոժորը զնգզնգոցն են ընկնում, դրանք զարթնում են»։ Գեներալը հարցնում ա. «Ով ես, էլ կարմ չի բան ասել, թուքը ցմաքում ա»։ Ասմա. «Ես Գաբրիել հրեշտակն եմ, այնքան որ դու մեզան մեղարին ես թափել, գեղանցոն ցամաքացն ես կտրել, մի կտոր ֆողն էլ ես ձեռների ցխլել, դրա համար աստոց ինձ խրկել ա, որ ֆոքի տառնը»։ Ասմա. «Բա մի օր էլ ա մաջալ չես տալ»։ Ասմա. «Չկելեք ուզ մաջալ կտամ, որ քուտան դրան կաղնի ծառը կտրես, մի վենց կուբոշինես, որեքուց քշեր գամ, քեզ ու կնգանդ միջին տենամ ու տանը»։ Ասմա ու ետ կտրովը թոգ կապած ալում, էդ թոգովը բռնելով դուս ալում։ Էքսի օրը գեներալը կաղնի ծառը կտրել ա տալի, մի վենց կուբո աշինել տալի, սև որ սուկ մտած ճամփա են պհում հրեշտակին, մութն ընկնում ա թե չէ, ճիքոն փուրխունը բերում ա գեներալի դրան ոտն ա անում, ինքը ետ կաբովը վեր գալի, տենում ա գեներալն ու իրա կնիկը դղդողում է, ասում ա. «Մտեք կուբոն»։ Երկուսն էլ կուբոն ա ածում, ղփուլը ծածկում ա, դռները բաց անում, զուռնան չնքերի հետ տանում ա դնում փորղունի միջին ու զուռնա դղոլ նածիլ տալով փորղունը քշում ա, գեղերը մը իմացած ենելուն, որ Գաբրիել հրեշտակը եկել ա գեներալի ու իրա կնգա ֆոքին առնի, չիմն էլ ուրախանում են, քեֆ սարքում, քշերը դուս գալի թմաշի, ճիքոն տանում ա թքավորի դրանը ոտն անում, ինչքան ժողովուրդ կա, հվակվում են թմաշի»։ Ճիքոն բաց ա անում կուբոյի ղփուլը, գեներալը տենում ա, ճիքոն իրան բերել ա թքավորի դուռը, ուզում ա փախչի, հմա այնքան մարդի ձեռիցը ուր կարա փախչի, ամենքի սիրտն էլ դաղել ա, ճիքոն կապտում ա երկուսին էլ, ասում թե. «Խու տեհակ, որ թքավորի կնիկն ում ծոցից նա դուս գալի»։ «Մի թքավոր, որ կարմ չի իրա կնիկը պահե, նա կարա աշխարհ կառավարե»։ «Ժողովուրդը թքավորին թախտիցը թոլ անում, իրեքին էլ իրար հետ տանում են քցմ քուրը»։ «Ընդի անձ ետնը ճիքոն ասմա»։ «Թքավորի ու գեներալի ապրուստը փայ արեք քյասբնուն»։ «Ում ֆողը որ խլել են, թող գնա տիրանը»։ «Փորեցեք, ցանեցեք, ծեր հմար ապրեցեք»։ «Տղենելը լիլտի, էդ թավուր»։